իրադարձությունների քրոնիկան է եթերում COVID-ի հետքերով։ Մինչև աշուն ակնկալում են COVID-ի դեպքերի գագաթնակետ, այս մասին ասել է ինֆեկցիոն ախտաբանության և ԶԻԱ-ի կենտրոնի տնօրեն Թենգիզ Սերսվաձեն։ Ինչպես նշում է նա, առջևում ամառ է, ակտիվ տուրիստական սեզոն։ Մինչև աշուն ակնկալում ենք COVID-ի դեպքերի գագաթնակետ։ Եթե ցանկանում ենք պահպանել ներկայիս լավ COVID համաճարակային իրավիճակը, պետք է զգոն լինենք, շարունակենք ակտիվ պատվաստումները, ինչպես նաև ներառյալ խթանող չափաբաժինները, և չնայած այն հանգամանքին, որ կանոնակարգն այլևս չի պարտավորեցնում մեզ դիմակ օգտագործել հասարակական տրանսպորտում, բուժհաստատություններում և մարդաշատ հավաքատեղիներում, այնուամենայնիվ կրել շնչադիմակ, ասել է Սերսվաձեն։ Եթե նախկինում միջին հաշվով օրական արձանագրվում էր 100 նոր դեպք, ապա այժմ գրանցվում է 600-ից 700 նոր դեպք։ Նոր դեպքերը հատկապես տարածված են արտերկիր մեկնած մարդկանց շրջանում։